Բարիօր բոլորին, ես Աշոտ Պողոսյան եմ, Անթունհայ Անգուսից, մենք այսօր 2023 թվականի փետրվարի 11-ն է, Գեղատապ, Դիլիջան ազգային պարկ, Տավուշի մարզ, Անթունհայ Անգուսի ծնեռային ճամբարը. Ես պետք է սկսեմ երևի ներողություն խնդրելուց, որ երկար ժամանակ վիդեո չեմ արել, հիմնականում երկու պատճառով պայմանավորված. Առաջինը, որ չնայած հաճախ գալիս ենք այստեղ, բայց զբաղված ենք մեր Angus Ranch-ինը, այսինքն մեր կացարանը վերանորոգելով և պատրաստելով. Նա հիմա արդեն պատրաստ է, այս տարի հենց կացարանից կլինեն բավական հետաքրքիր վիդեոներ. Կացանը մի քիչ վերևում է այստեղից, մի քանի 100 մետր բարձրության վրա. Եվ երկրորդ պատճառը բնականաբար Երևանի առկայությունն է Հայաստանի Հանրապետությունում. Երևան մի երևույթ, որը չի թողնում մարդկանց, որպիսի կտրվեն այն բոլոր խնդիրներից, որ ստեղծում է այդ քաղաքը, և տեղափոխվեն այսպիսի մի հրաշալի գեղեցիկ վայր, այս գեղեցիկ կենդանիների մոտ. Ես բացատրեմ, ինչ է տեղի ունեցել մեր վերջին վիդեոյից մինչև այժմ. Վերջինը, կարծեմ, արել եմ անցած տարվա դեկտեմբերի 20-ականներին, այդ 20 թվականներին. Մենք դեռ մեր ամառային արոտում էինք, և այս տարի ժողովուրդ մենք ամառային արոտը սևանգուսների օգտագործել ենք մինչև ուրեմն այս տարվա փետրվարի սկիզբը, ամբողջ հունվար ամիսը կենդանիները արածել են, այնուհետև մի անգամից տեղացել է առատ ձյուն. Այս տարի մի քիչ ավելի ճիշտ ժամանակին ձյունը տեղացել է հենց փետրվարին, այլ ոչ թե մարտին, ոնց որ անցած տարի, և փոփակել է բոլոր արոտավորերը մոտ 50-60 սանտիմետր ձյան շերտով. Այդ իսկ պատճառով կենդանիները հիմա ձմեռային ճամբարում են, և առանց արոտի մենք կերակրում ենք իրենց, այ պահեստավորված մենք դա կոչում ենք ռազմավարական խոտ, այդ պահեստավորված խոտով կենդանիներին կերակրում ենք. Ես իսկապես շատ խորթ է տեսնելը անգուսներին արոտից դուրս, չարածելով, բայց ինչ արած, մենք արդեն ուրեմն 6-րդ օրն է, որ կենդանիներին կերակրում ենք պահեստավորված ռազմավարական խոտով. Կենդանիների վիճակը բավական լավ է, մենք հասցրել ենք նաև միներալների մեր հերթական խումբը, արդեն վերջանում էր, այնպես որ շատ ավելի կլավանա, բայց եթե տեստում եք ձմեռային ուրեմն կենդանիներ, որոնք եղել են արոտում մինչև փաստորեն և բառացիորեն 5 օր առաջ, 6 օր առաջ, և միայն այդ ընթացքում, երբ որ ամբողջությամբ փակեց, մենք կերակրում ենք իրենց այս ուրեմն պահեստավորված խոտով հենց այստեղ ճամբարում. Այսօրվանից դուրս է եկել արևը, և մեզ խոստանում է աստիճանաբար եղանակի տաքացում, որը մեր համար նշանակում է առնվազն մեր լանջերի, ուրեմն լանջերի արոտների բացում շուտով, և արոտային, ձմեռային արոտի
Așa urnacuțiun mez mânațele ինչքան կարնանը մնացել է ուրեմն pastorin 17 օր օրացույցային գարնանը ես պետք է ասեմ որ գարնը մեզ մոտ գալիս է ապրիլին եւ ապրիլի մի քանի ուրեմն ընդամենը մի քանի օրվա ընթացքում արագ արոտները կանաչում են մենք դեռ ունենք բավականին մոտ մի 2 ամսվա պահեստավորված արոտ եթե բացվի լճաձոր կոչվող եւ սեղանաձոր կոչվող մեր տեղամասերում ճանապարհով դեպի ուրեմն Սիմյոնովկա, այսինքն դեպի արևմուտք եւ բավականին այնտեղ խոտ կա եւ եթե բացվեց ուրեմն այդ պահեստարված արատավարի տեղամասերը ձնից, որը կարծեմ կբացվի, ուրեմն մենք նույնիսկ չենք հասցնի իրենց օգտագործել եւ ապրիլի սկզբից կամ կեսերից արդեն կբարձանանք մեր ամառային արոտները, որտեղ արդեն կլինի բավականին կանաչ խոտ։ Սա մեր անցած ճանապարհն է անցած տարվանից մինչեւ այսօր։ Ես հանդրում եմ այն փոքրիկին, որը ծնվել էր ձմռանը, մեր սխալի պատճառով, ես տեսա, որ ինքը բավական աշխույժ էր, իր մայրիկի մոտ, կորավ, կգտնենք, իսկ առանձնապես կենդանիները գտնվում են, եթե աչքով չտանք, շատ լավ վիճակում, ինչ ենք պլանավորում անել եւ ուր գնալ այստեղից, ինչպես ասեցի ուրեմն հենց արոտները բացվեցին եւ գեղատափում բացվում է երևի մնաշուտը, այստեղ ամենատաք տեղամասն է, վերևի լանջերից, սարերի, այն տեսնում եք այնտեղից, կամաց-կամաց կշարժվենք դեպի Լճաձոր եւ Սեղանաձոր, դեպի արևմուտք գեղատափից. Մեկ դուք մեզ արդեն Google-ի վրա կարող եք գտնել, ուղակի գրելով Mountain High Angus Farms կամ Mountain High Angus եւ կբերի, ես կտա փոքրիկին, ուզում եմ գնամ ձեզ ցույց տամ, չեմ ուզում մայրիկներին խանգարեմ, ահա մեր փոքրիկը արդեն 3, չէ 2, 2 ամսական չկա, ներողություն տիկին, ահա, ահա մեր փոքրիկ զմերային անցել է ցրտի միջով շատ զարմանալի օրեն, արագ մեծանում է, իրեն լավ է զգում մայրիկի կողքին անընդհատ, գեղատափում հեքիաթային եղանակ է, արևը բացվել է, ձյունը ուղղակի շլացուցիչ պսպղում է, այստեղ ապրելու եւ աշխատելու լավագույն վայրերից մեկն է աշխարհում եւ մենք ուղղակի փափագում ենք, որպեսզի Երևանը մեզ մի քիչ գոնե հանգիստ թողնի, որպեսզի մենք գանք եւ աշխատենք այստեղից։ Մենք, ես բավական երկար երևի բացատրել եմ գեղատափը, լքված գյուղ է, որը մենք վերաբնակեցնում ենք հիմա, տեսեք ձյան խորությունը, ահա, բավական խոր ձյուն է, եվ այստեղ չկա հոսանք, չկա բջային կապ, կա շատ քիչ, եւ մենք վերակառուցել ենք այն կացարանը, որը ունի արևային ամեն ինչ, հոսանք, ինտերնետ, եւ կացարանը նաեւ պատրաստ կլինի հյուրերի համար, հատկապես մեր ծրագրի հյուրերի, այնտեղ կա 5 սենյակ, համեստ կահավորված, շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ տեսարանով, հեքիաթային դրախտային վայրում, եվ պետք է ասեմ,
որ այս տարի Mountain High Angus-ից կլինեն նաև այլ առնակնկալներ, որը նաև կհետաքրի մեր արդեն հազարավոր ուրեմն հետևորդներին, դիտողներին հատկապես, և որի մասին կպատմեմ մյուս վիդեոների ընթացքում։ Վերադառնալով մեր գեղեցիկ սև անգուսներին, ուրեմն իրենց կերակրում են օրը 2 անգամ, բայց տարված խոտով, հեսա կգնամ մյուս կողմից ցույց տալու համար, հաճելի և դժվար է շարժվել ձան միջով խորը, ձան միջով։ Տեսնեք այդ ծածկի տակ գտնվող ուրեմն պայս տարած խոտը, նայեք, այս կենթանիները նույնիսկ ձյան ժամանակ այն ծածկի տակ չեն մտել, իրենց համար ավելի հաճելի է լինել դրսում ձյան ժամանակ, միայն քամուց պատստվարելու համար իրենք կօգտագործեն այդ քամարքելները, կմտնեն այդ պատերի արանքը, պատերի հետևում, որպեսզի քամին իրենց չան հանգստացնի առանձնապես, այլապես հատկապես արև կողին, ձմեռային, գեղեցիկ, իրենք ուղղակի կհանգստանան։ Առավոտը ժամին ընկերակրում, ժամը 5-ին կկրկնեն, հիմա ժամը քանիսն է, հիմա ժամը քանիսն է, ժամ 1-ը, դեռ կա, ժամանակ կա, 4-ը ժամից, իրենք կզբոսնեն, ոնց որ այն երկու աղջիկները, սովորության համաձայն, բնազդորեն փորձում են գտնել ինչ-որ բան ուտելու, ցավոք սրտի չկա, բայց շուտով կբացվի և լանջերի վրա, ձյունը բնականաբար դարձնում է, ուրեմն, սա ուրեմն բնական սառնարան է, որ ծածկում է լիքը հատապտուղներ, չգիտեմ, կաղին, աճար և այլ համով բաներ, որոնք համար այս կովերի ուշքը գնում է, և իրենց վիճակից կարելի է կռահել։ Մայիսին կսկսվելու է մեր ծնի սեզոնը, մենք կառավարում ենք ծինը, դրա համար հատուկ ենք պատրաստվում, իհարկե, և այդ են ժամանակն է, որ այս բոլոր գեղեցիկ սև անգուսները արդեն կգտնվեն մռային արոտում։ Ես ևս մի անգամ ուզում եմ ցույց տալ այս դրախտային վայրի գեղեցկությունը, ահա, մեր կովերից մեկը իմ ճաշակին է, նույնպես նայում է տեսարանին, գեղեցիկ։ Ազգային պարկի կենտրոնում ենք մենք, Դիլիջան ազգային պարկի, գեղատապ լքված գյուղում, սա շատ գեղեցիկ վայր է, ժողովուրդ։ Եվ ոգևորված ենք բոլոր նոր, ուրեմն մեր նորություններով այս տարվա համար, որոնք բնականաբար ձեզ կցուցադրենք և կպատմենք։ Սա հետաքրքիր տարի է լինելու, շատ հաջող տարի, հուսով եմ Mountain High Angus-ի և մեր բոլորի համար, հուսով եմ նաև մեր երկրի։ Այսքանով ուզում եմ հիմա ավարտել, խնդրում եմ բաժանորդագրվեք, մեր դիտումները շատ ավելի շատ են, տասնյակ անգամներ, քան ստե բաժանորդագրությունները, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, մեր կայքեջը մենք փոխում ենք, շուտով կլինի շատ ավելի գեղեցիկ և հարմարավետ, հետևեք նաև մեզ Facebook-ում, Aberdeen Angus Armenia էջով, և նաև Սև Անգուս կամ Black Angus խմբում, որտեղ այսօր տեղադրել եմ շատ հետաքրքիր նյութեր, շնորհակալություն բոլորից առայժմ, գեղատապից։